Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, կորոնավիրուս հետ կապված մեր գործերը լավ չեն և ուզում եմ ասել, որ երեկ մենք ունեցել ենք նոր ռեկորդ, այն է 723 նոր դեպք ենք արձանագրել, մահերի թիվը 6, բուժվածների թիվը 442 և ես պիտի անկեղծ ասեմ, որ դառնացած եմ, ինչու ոչ միայն այս թվերի հետ կապված, այլև այսօր աշխատանքի եկել եմ Սևանից և մեքենայի պատուհանից, նույնիսկ մեքենայի պատուհանից երևում է, որ մարդիկ շարունակում են համատարած չպահպանել հակահամաճարակային կանոնները, ու ամենաբացահայտը դիմակի կրումն է, և ես գիտեք, սկսել եմ մտածել, որ այստեղ խնդիրը արդեն դուրս է եկել կորոնավիրուսի շրջանակից, այստեղ մենք պետք է այս պրոբլեմը և մեր հանրային վարքագիծը կամ գերակշռող կամ նկատելի հանրային վարքագիծը փորձենք հասկանալ այլ տեսակետից և այլ տրամաբանությամբ։ Եվ այսօր ես փողոցում տեսնում էի քայլող մարդկանց և չգիտեմ, քանի որ այցելել եմ նախորդ օրերին Նորք մարզբժշկական կենտրոն, կներեք Նորքի ինֆեկցիոն հիվանդանոց և Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոններ, երկու տեղերներ եղել եմ վերակենդանացման բաժնում, այսօր փողոցում քայլող մարդկանց էի տեսնում ու այնպիսի ասոցիացիա էր, այնպիսի զգացողություն էր, թե այդ մարդիկ քայլում են դեպի վերակենդանացման բաժան։ Ուզում էի կանգնեի, շնեի, ասեի, հարգելիս ուր ես գնում, բայց ուզում էի կանգնեի, շնեի, ասեի, կանգ առեք, ժողովուրդ ջան։ Սենց մենք գնում ենք դեպի շատ վատ տեղ։ Բայց էլի եմ ասում, հիմա ես հարցը ինչի դրա համար չեմ եթեր մտել, այս թվերը դուք նենց էլ կիմանայիք։ Եվ ես եթեր եմ մտել, որովհետև ուզում եմ ձեզ հետ կիսվեմ մի քանի մտքեր, և այդ միտքը հետևյալն է, ես մտածում եմ, որ սա արդեն ոչ թե կորոնավիրուսի հետ կապված հարց է, այլ սա պետք է այս պրոբլեմ մենք հասկանանք մեր հոգեբանական, հանրային, գուցե ազգային հոգեբանական շերտերի մեջ, և ես ինչ հետևության եմ եկել։ Ես եկել եմ այն հետևության, որ գուցե վարկածի, գուցե սխալվեմ, ես շատ ուրախ կլինեմ, որ դուք հերքեք, ասեք չէ, այդպես չի, ուրիշ պատճառ կա, և շատ ուրախ կլինեմ, որ դուք ձեր մեկնաբանություններում նաև օգնեք հասկանալ այս ֆենոմենը, բայց իմ վարկածը հետևյալն է, որ այս ամենը վերաբերմունք է, մեր վերաբերմունքն է, մեր հավաքական վերաբերմունքն է մեր պետական կարգի նկատմամբ։ Վերաբերմունքը մեր պետական կարգի նկատմամբ և էլի պիտի արձանագրեմ, որ մենք ավելի քան 500 տարի և պլյուս էլի ըստ էության ավելի շատ պետականություն չենք ունեցել և պետական կարգը մեզ համար միշտ եղել է օտար, միշտ եղել է օտար, այսինքն մենք չենք ունեցել պետական կարգ դարեր շարունակ, 500 տարի պլյուս մոտավորապես 600 տարի, չենք ունեցել այնպիսի պետական կարգ, որը մենք մեզ հարազատ կհամարենք, մերը կհամարենք, մեզ համար մեր պետությունը և պետական կարգը հարյուրամյակներով եղել է ինչ-որ օտարածին և օտարի կողմից պարտադրված ինչ-որ բան, պարսկական կայսրություն, օսմանյան կայսրություն, ռուսական կայսրություն,
սովետական միություն։ Պարզ է, այս կայսրությունների նկատմամբ մենք ունեցել ենք տարբեր վերաբերմունք։ Պարզ է, եղել են, որ ակնհայտ վատ ենք վերաբերվել մենք իրանք եւ իրանք մենք, եղել է, որ լավ ենք վերաբերվել, բայց մեծ հաշվով պետական կարգը շատ երկար հարյուրամյակներ մեզ համար եղել է շատ օտար եւ ուրիշի կողմից պարտադրված ինչ-որ բան։ Եվ հետևաբար պետական կարգը մեր գիտակցության կամ ենթագիտակցության մեջ շատ հաճախ ասոցացվել է բռնության հետ։ Այսինքն մի բան, որ բռնությունով մեր արժանապատվությունը նվաստացնելով, ոտնահարելով, հաստատվել է ուրիշի կողմից բռնությամբ։ Եվ հետևաբար պետական կարգը միշտ ասոցացվել է բռնության հետ։ Եվ ընդ որում այդպես եղել է նաև շատ հաճախ, այդպես եղել է նաև Երրորդ հանրապետության պատմության մեջ։ Որովհետև այնտեղ, որտեղ եղել է կարգը միշտ ասոցացվել է բռնության հետ, այսինքն ինչ որ մեր կամքի նկատմամբ կարգը հակադրված է եղել միշտ մեր կամքին։ Այսինքն մենք նույնիսկ եթե համակերպվել ենք, բայց մենք խորքում իմացել ենք, որ մեր կամքը ուրիշ բան, այսինքն մեր ուզածը ուրիշ բան է, բայց կարգը եւ կամքը միշտ հակադրվել են իրար։ Եվ հետևաբար պետական կարգը միշտ կամ շատ մեծ մասամբ պետական կարգը ոչ թե մեր ազատության գործիքն է եղել, այլ պետական կարգը եղել է մեզ ազատությունից զրկելու գործիք։ Մենք ընկալել ենք պետական կարգը ոչ թե մեր ազատությունը պաշտպանելու գործիք, այլ պետական կարգը մենք ընկալել ենք որպես մեզ ազատությունից զրկելու գործիք։ Եվ հետևաբար, երեք ես ազգային ժողովում էլ ասացի, եւ հետևաբար հիմա ինչ է տեղի ունեցել 2018 թվականին ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությունը մեզ բերել է ազատություն։ Մեզ բերել է ազատություն։ Ու քանի որ պետական կարգը մեր ենթագիտակցության մեջ միշտ հակոտնյա է եղել մեր ազատությանը, հիմա այս ճգնաժամային իրավիճակում պետական կարգ, որը տվյալ դեպքում նկատի ունեմ դիմակ եւ այլն, ասոցացվում է որպես մեզ ազատությունից զրկելու հերթական փորձ։ Այսինքն պատկերացնում եք, պետական կարգը, քանի որ մեզ համար միշտ եղել անկալել ենք մեզ ազատությունից զրկելու գործիք եւ այդպես է եղել իրականում։ Հիմա այն պետական կարգը, որի նպատակը մեր ազատությունը պաշտպանելն է, մեր ենթագիտակցության մեջ չկա պետական կարգ եւ գիտակցության մեջ, որի նպատակը լինի ազատությունը պաշտպանել։ Եվ հետևաբար ես չեմ կարող ուրիշ բացատրություն տալ այն ամեն ինչին, ինչ որ տեղի է ունենում։ Եվ այս հոգեբանական շերտերի առումով այսպեսի մի նախադասություն եմ գրել. հեղափոխությունը ազատագրել է մեզ, հետևաբար մեր ազատությունը ասոցացվում է կարգի բացակայության հետ, որովհետև կարգը, պետական կարգը միշտ եղել է մեր կամքին հակառակ, սա ըստ էության արդեն ասացի։ Եվ մենք հասկանում եք, սա շատ կարևոր, սա շրջադարձային պահ է մեզ համար, որպես մեր պետականության համար։ Որովհետև ժողովուրդ մենք մեր երկարատև պատմության ընթացքում, նույնիսկ երբ ունեցել ենք անկախ պետություն, մենք մեր սեփական կամքով, հույս ունեմ դիմակը չի խանգարում, բայց դիմակով եմ խոսում, ոչ թե հիմա մենակ եմ սենյակում, դիմակով եմ խոսում, ուղղակի որ այս պատկերը լինի, չեմ հանի դիմակս։ Եվ հետևաբար մենք մեր երկարատև պատմության ընթացքում ժողովուրդ երբեք մեր կամքով կարգ չենք ստեղծել, հասկանում եք։ Երբեք մենք մեր կամքով կարգ չենք ստեղծել։
Կարգի ստեղծումը միշտ հակոտնյա է եղել մեր կամքի հետ։ Եվ հետևաբար սա շատ շրջադարձային պահ է մեր պետության համար։ Մենք մեր կամքով պետք է ստեղծենք կարգ։ Ինչը նշանակում է, որ մենք կջնջենք մեր ենթագիտակցության միջից պետականազրկության վերջին ինֆորմացիաները կամ վերջին չէ, ամբողջ ինֆորմացիա։ Պետականազրկության ֆայլերը մեր միջից կջնջենք։ Եվ սա այս պատմության կոնտեքստը իսկապես շատ լայն է։ Էլի կրկնում եմ, մեր իրականության մեջ կարգը միշտ հաստատվել է մեր կամքին հակառակ։ Մենք մեր պատմության մեջ երբեք կարգ չենք հաստատել մեր կամքով, եւ կարգը երբեք չի եղել մեր կամքի արտահայտություն։ Եվ սա է մեր այսօրվա իրավիճակի հոգեբանական պատճառը, բայց սա նաև հնարավորություն է, մենք մեր պատմության մեջ, հայ ժողովրդի պատմության մեջ առաջին անգամ ունենք հնարավորություն ստեղծել կարգ մեր կամքով, հասկանում եք, կարգ մեր կամքով, կարգ քաղաքացու կամքով, ոչ թե բռնությամբ, այլ քաղաքացու կամքով։ Եվ սա դուրս է միայն կորոնավիրուսի շրջանակից, սա պատմական պահ է եւ պատմական առաքելություն է, որը կարող պատմականորեն լինի կործանարար եւ պատմականորեն կարող է լինել հզորացնող։ Եվ հետեւաբար խոսքիս այս հատվածը ամփոփելով ուզում եմ ասել, որ իմ ակնկալիքը կոչն է, որ մենք բոլորով որպես քաղաքացի պաշտոնները հələ դնենք մի կողմ, ես ինձ նկատի ունեմ, որպես քաղաքացի մենք մեր կամքով կարգ հաստատենք։ Իսկ սա նշանակում է երկու բան, որ ամեն մեկը ինքը կատարում է կարգից բխող պայմանները, ինքը կարգ է ստեղծում իր վարքագծով եւ ուրիշից էլ պահանջում է նույն բանը։ Խնդրում է, պահանջում է, պարտադրում է, այնպիսի միջավայր է ստեղծում, որ կարգը չկատարելը լինի ամոթի պես մի բան, որ կարգը չկատարողը իրան զգա որպես իզգոյ։ Նու կներեք կոպիտ բառ ասացի, բայց հոգեբանական շերտ է։ Կարգը չկատարողը իրան զգա օտարված հանրային համակեցության կանոնից եւ դրանով մոտիվացիա ունենա վերադառնալ հանրային համակեցության տրամաբանության մեջ, վերադառնալ եւ դառնալ հանրության կարգի մի անբաժանելի հատվածը։ Եվ ես եւս մի հոգեբանական շերտի մասին եմ ուզում ասել։ Ուրեմն մեր երկարատև պատմության ընթացքում իհարկե այսպես փոքր դրվագները եւ բացառությունները հաշվի չառնելով եղել է միշտ հետևյալ իրողությունը. պաշտոնական մակարդակից երբեք ճշմարտություն չի հնչել։ Այսինքն պաշտոնական մակարդակից հնչած տեղեկատվությունը սկսած սովետական ժամանակներից ասոցացվել է խաբեության հետ, ստի հետ, իրականությունից շեղելու հետ։ Եվ հետևաբար միշտ ճիշտ ինֆորմացիայի աղբյուր է համարվել մեր իրականության մեջ այն, ինչ որ չի տեղավորվում պաշտոնական հաղորդակցության տրամաբանության մեջ։ Ամենատարբեր բամբասանքները, խոսակցությունները, բիսեդկայի խոսակցությունները, ծանոթից ծանոթը 100%-ով գիտի, ծանոթից ծանոթի ծանոթը էս ինչի ծանոթն է, ու ինքը ասել է, որ ճշմարտությունը էս է։ Դա ավելի հավաստի ինֆորմացիա է համարվել, քան պաշտոնական աղբյուրներից հնչողը։ Ու հիմա չնայած ակնհայտ է, ժողովուրդ, գոնե կորոնավիրուսի հետ կապված ակնհայտ է, բոլորին ակնհայտ է, պարզ է, որ պաշտոնական աղբյուրները
Պաշտոնական աղբյուրների տված ինֆորմացիան ճիշտ է, բայց այս հոգեբանական դիմադրությունը պաշտոնական մակարդակից հնչածին շարունակում է գոյություն ունենալ։ Եվ սրա համար այն ծանոթը, որը 100%-ով գիտի, որ կորոնավիրուս չկա Հայաստանում, կամ տենց հիվանդություն չկա, այդ ավելի հավաստի է, քան հարյուրավոր մահերի մասին պաշտոնական տեղեկատվություն, քան հազարավոր վարակվածների մասին պաշտոնական տեղեկատվությունը։ Բայց այստեղ նրբությունն այն է, որ մարդը գիտի, որ պաշտոնական տեղեկատվությունը ճշմարտություն է։ Բայց մեկը ինքը ունի ներքուստ, այսպես ասած, գենետիկ դիմադրություն, ու գենետիկը պայմանականորեն էլի, ենթագիտակցական դիմադրություն, որևէ պաշտոնական աղբյուրի, որովհետև այո, իր մոտ արդեն այդ բանի գենետիկ կոդ է դառել, որովհետև 50, 60, 70, 80 տարի ինքը տեսել է, ինքը ապրել է դրանով, որ այն ինչ որ ասում է վրեմյան, այն ինչ որ ասում է լրաբերը, այդքան էլ ճշմարտության հետ կապ չունի։ Այն ինչ որ ասում է պաշտոնական մակարդակից, դա ասում է տենց ուղղակի լրիվ ուրիշ իրականություն ստեղծելու համար։ Այն անեկդոտը արդեն 3-րդ հանրապետության պատմության հիշում եք, որ ասում է վայ ուզում եմ հայլուրի ցույց տված Հայաստանում ապրեմ։ Եվ հիմա չնայած պարզ է, որ կորոնավիրուսի մասին եմ ես խոսում, եւ մնացած բաներում էլ պաշտոնական աղբյուրները տալիս են ճիշտ ինֆորմացիան, բայց մեկը մարդու այդ հոգեբանական ենթագիտակցական հիշողությունը իրան ստիպում է փնտրել եւ գտնել ուրիշ հավաստի աղբյուրներ, որովհետեւ չի կարող ծանոթի բերած ինֆորմացիան հավաստի չլինել, առնվազն ավելի հավաստի է, քան պաշտոնական մարմիններից տրվող ինֆորմացիա։ Ես ուզում եմ այս ամեն ինչը կիսվեմ ձեզ հետ, որովհետև սա պետք է բացատրություն ունենա, ես չեմ հասկանում, այսօր գնացել ենք լուսացույցի տակ կանգնել ենք, նայում եմ մեքենայի մեջ, մարդիկ են առանց դիմակի նստած են, մեկ էլ երևի այդ բաները, փարոսիկները բանը տեսնելով կամ չգիտեմ իմացան, որ իմ ես եմ տեղաշարժվում, էլի ավտոմատ նույն գործողությունը, սենց դրած բոլորը սենց արեցի։ Հասկանում եք, այն օրը այդ տեսարանը էլի դուրս չի գալիս իմ մտքից, որ կինը քայլում է փողոցով, մեկ էլ դնում է, բարձրացնում է, դիմակը այս վիճակից, բերում է այս վիճակից, մեկ էլ տեսնեմ 10 մետր ինքում ոստիկան է գալիս։ Հասկանում եք, սա բան, որ այս ամբողջ հոգեբանության արտահայտումն է, կծիկն է, այդ ընդհատակյա հարսանիք, պատկերացնում եք ընդհատակյա հարսանիք։ Սա այդ օտար կարգ, օտար պետականության հիշողությունն է, որ այսօր մեր մեջ, այս ճգնաժամի մեջ, այս վիրուսը բորբոքել է մեր մեջ, այս օտար պետականության հիշողությունը։ Վիրուսը կամ էլ ես չգիտեմ, կամ էլ ուրիշ ավելի վատ վարկած, մեր սեփական պետականության ընկալումը դեռ մեր մոտ այդքան չի արմատացել։ Եվ իսկապես այս ամենամեծ պրոբլեմն է, սա ճշմարտություն է, որ մեր իրականության մեջ կարգը երբեք մեր կամքով չի հաստատվել եւ հետեւաբար կարգի ցանկացած դրսևորում դեմ է մեր կամքին։ Այս բանաձևն է գործում մեր ենթագիտակցության մեջ եւ եթե այս բանաձևը հասկանալի էր, երբ որ մենք Օսմանյան կայսրությունում էինք ապրում, այս բանաձևը կործանարար է, երբ որ մենք ապրում ենք Հայաստանի 3-րդ հանրապետությունում, այն էլ ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո։ Եվ հետևաբար այսօր իմ ամբողջ ասածը հետևյալն է. կարգը պետքա բխի մեր կամքից։ Կարգը պետքա բխի մեր կամքից, որովհետև այս կարգը մեր ազատությունը սահմանափակելու համար չի։ Այս կարգը մեր ազատությունը պաշտպանելու համար է։
Այս կարգը մեր իրավունքները ոտնահարելու համար չի, այս կարգը մեր իրավունքները պաշտպանելու համար։ Այս կարգը մեր երազանքները ոտնատակ անելու համար չի, այս կարգը մեր երազանքները պաշտպանելու համար։ Եվ մենք այսօր Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի առիթով, բայց ընդհանրապես հավերժ մեր պետականության գոյության համար, մեր գենետիկ հիշողության մեջ պետքա ներդնենք դա, որ մենք մեր կամքով մեր երկրում պետքա հաստատենք կարգ, մեր կամքով, ոչ թե բռնությամբ, այլ կամքով, մեր ազատ կամքի արտահայտմամբ։ Եվ հավատում եմ, որ սենց բան կարա տեղի ունենա։ Հավատում եմ, որովհետև ինչքան մարդ կա, որ չի պահպանում հակահամաճարակային կանոնները, գրեթե նույնքան մարդ կա, որ պահպանում է հակահամաճարակային կանոնները։ Եվ այս մարդկանց գոյությունն է եւ ներկայությունն է, որ թույլ չի տալիս, որ ես հուսահատվեմ, թույլ չի տալիս, ընդհակառակը թույլ է տալիս համոզված լինել, որ մենք կլուծենք այս հարցը, պարզապես պետք է մենք հասկանանք ինչա տեղի ունենում մեզ հետ, ինչու է տեղի ունենում, հասկանանք մեր վարքագծի հոգեբանական բոլոր շերտերը։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն քաղաքացիներին, ովքեր պահում են կարգը, պահում են հակահամաճարակային կանոնները։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր իմ այս խոսքը լսելով, եթե նախկինում նույնիսկ չեն պահպանել հակահամաճարակային կանոնները, այս խոսքը լսելով կսկսեն պաշտպանել։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, սիրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ կոչ եմ անում բոլորիդ։ Կարգը մեր ազատության դեմ չի, կարգը մեր ազատությունը պաշտպանելու համար է, մեր իրավունքը պաշտպանելու համար է։ Եկեք պաշտպանենք մեր իրավունքները եւ մեր ազատությունները եւ մեր պետականությունը եւ մեր քաղաքացիությունը եւ այն արժեքները, որոնց վրա հիմնվելով մենք պետքա կառուցենք երջանիկ, հզոր, ինքնիշխան Հայաստան։ Լավ եղեք ժողովուրդ ջան, այսքանը։